Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Մեր հերոսն ապրում էր մի երկրում, որտեղ շատ կարևոր տեղ ուներ խոստումը։ Կային բազում պատմություններ, թե ինչպես այն ժամանակին իրենց խոստումներին տեր կանգնելու համար հերոսները դժվարությունների միջով անցել եւ անգամ զոհել իրենց կյանքը։ Հետայք ունեին այսպիսի խոստում՝ գիշեր ու ցերեկ մնալ լեռներում, չգիշեր էլ երբեք նայրանգում գլուխտի դներ հողը քարերում։ Հետա ինչպես ընդանիք կազմել կամ վայելել մի կյանք նման երազի, ավելի լավ էր մեռնել անհատակ, քան տեսնել հայրենիք օտար դիտակ։ Բայց ժամանակները փոխվում էին, ամեն ինչ արժե զրկվում էր, ամեն ինչի հետ արժե զրկվում էր նաև խոստումը։ Իսկ ինչքան խոստումն էժանանում էր, այնքան ավելի շատ էր այն հնչում։ Ի վերջո ստացվեց այնպես, որ խոստանում էին բաներ, որոնք միևնույն է չէին կատարվելու։ Արդեն իսկ կան նախագծանախաշվային այդ փաստաթղթերը, աշխատանքներ են տարվում եւ կարծում եմ, որ այդ մարզադալիճը իրոք շատ շուտով կբերվի իր լավագույն տեսքին հիմնանորոգման աշխատանքներից հետո։ Խոստումներին չհավատալու ավանդույթը սկսվում էր դեռևս դպրոցից։ Մեր միջին վիճակագրական հերոսին դեռևս դպրոցի առաջին օրվանից սովորեցնում էին, որ կարելի է տալ որոշակի խոստումներ, որոնք չես գիտակցում, թե ինչ են նշանակում։ Օրինակ, երեխաները խոստանում էին, որ պետք է լավ սովորեն ու բարձր պահեն դպրոցի անունը, թեև պարզ է, որ դրանից ընդհանուր առաջադիմության վիճակը չէր բարելավվելու։ Խոստանում էին բոլորը բոլոր ոլորտներում, ծնողները, ուսուցիչները, բժիշկները, բայց առաջատարն իհարկե քաղաքականությունն էր։ Այստեղ խոստանում էին հնարավորն ու անհնարը, խոստանում էին լավ կյանք ու բարեկարգ երկիր, անձնական երջանկություն եւ առողջություն, նույնիսկ անձնական որակներ։ Ինձ երբեք աթոռը կամ պաշտոնը չի կարա փոխի, ես իմ ժողովրդի մեջ իմ տղա եմ, ես իրանցից մեկն եմ, խոնարհվում եմ իմ ժողովրդի առաջ, հրազդանցիների առաջ, ընտրության մասնակցելու համար, ինձ ընտրելու համար, վստահության համար։ Ես երբեք, ժողովուրդ ջան, հրազդանցիներ ջան, ես երբեք ձեզ հուսախաբ չեմ անի։ Քաղաքական խոստումները որոշակի ավանդույթներ ունեին։ Մի տեսակ տիսակարգ կար, թե ինչ պայմաններում եւ ինչպես էր տրվում քաղաքական խոստումը։ Այն պետք է տրվեր հանդիսավոր ու պաթետիկ, եթե բանավոր էր, կամ պայծառապագայի պես գունավոր բուկլետների վրա եւ դեպի հեռուն նայող դեմքի արտահայտությամբ լուսանկարներով, եթե գրավոր էր խոստումը։ Ամենից հստակ կանոնն այն էր, որ իմաստ չուներ խոստումներ տալ անչափահասներին։ Մեր հերոսի ողջ խնդիրն այն էր, որ նա ու նրա ժամանակը լուրջ խնդիրներ ունեին հիշողության հետ, որոշ ժամանակ անց ոչ ոք չէր հիշում, թե ով ինչ խոստում է տվել, եւ ոչ ոք ոչ մեկին չէր մեղադրում խոստումը չկատարելու մեջ։ Հետևաբար միակ իրական խոստումներն ընդհանրական բնույթի էին եւ վերաբերում էին վերացական պայծառապագային։ Ամեն ինչ լավ ալինելու, հայկը երբեք չի կարող պարտվել բելին, գնում ենք առաջ պայքարով։ Քաղաքական խոստումները մեր միջին վիճակագրական հերոսի երկրում մի ուրիշ առանձնահատկություն ունեին։ Նրանք, ովքեր մանրամասն ձևակերպում էին իրենց խոստումները, սովորաբար չէին ընտրվում, որովհետև ոչ ոք նրանց չէր հավատում։ Իսկ ում որ հավատում էին, աշխատում էր խոստումներ չտալ եւ մնում էր միայն հավատը, որ գուցե իրոք մի օր ամեն ինչ լավ կլինի։ Սիրո խոստում ինձ մի տա, քեզ չեմ հավատում։ Մեր միջին վիճակագրական հերոսը ներքուստ ուրախանում էր, երբ գնալով ավելի մեծ ու լուսավոր խոստումներ էին հնչում, եւ երբեք չէր տխրում, որովհետեւ չէր էլ հիշում այդ խոստումների մասին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։